Galilee? Համեցեք։ Ինձ կանչել եք ընկեր արշակ։ Եթե չկանչեի, չէիր գա։ Նստիր։ Ինչ է պատահել։ Նստիր, նստիր։ Շնորհակալ եմ։ Նեսում նախագահն եմ եկել կինը Զանին։ Իսկ ես էլ կանգնել եմ դրսում, ականջս մոտեցրել եմ դրանը, մեկ-մեկ էլ նայում եմ բանալու անցքից։ Հա՞։ Չէ, ուրիշ մարդ չկա, երկուսով են։ Հետո պատմիր, տեսնենք ո՞նց են գործերդ։ Լավ, շատ լավ։ Վահանը ո՞նց է։ Ով Վահանը, ձեր բրիգադիրը, չես ճանաչում։ Վահանը լավ է, ինչ կա որ։ Առասնապես ոչինչ, ուրեմն գոհ ես։ Գոհ, ինչու՞ չենք էր արշակ։ Ընդհանրապես ինչպիսի տղա է։ Ինչպիսի։ Էհ, դու նրան չգիտես ընկեր արշակ։ Գիտեմ, բայց ուզում եմ քո կարծիքն էլ իմանալ։ Իսկ մարդուդ Բակրատի մասին ինչ կասես։ Էհ, մարդ է իր համար էլի։ Դու նրան չես ճանաչում, որ ընկեր արշակ։ Ճանաչում եմ, իհարկե, ճանաչում եմ։ Կարքին աշխատասեր մարդ է։ Որ ճանաչում ես, էլ ինչու ես հարցնում ընկեր արշակ։ Նա գիտի, դու ասա, դու։ Ուզում եմ իմանալ, հո վատ չի վերաբերվում քեզ, կամ հո դժգոհ ես նրանից։ Դե խոսիր, ինչու ես լռում։ Համաչում ես, ասում էիր, սիրում եմ Վահանին։ Հա, ինձ գժվեցնելու համար էիր ասում, կամաչ ես, բա, մարդասեր կինը ուրիշին կսիրի, ինչու ես լռում։ Խոստովանիր, գոնե ասա, թե ո՞նց եմ պահում քեզ, թող նախագահն էլ իմանա։ Ես եմ ասել, որ կանչի, խոսի հետդ։ Հա, դեռ չմտածեցիր։ Ինչու ես հարցնում, որ ընկեր արշակ։ Ինչու՞։ Ասեմ, լսել եմ, որ մարդուդ Բագրատին չես սիրում, ճիշտ է։ Այս բանալու անցքն էլ ենքան փոքր է, որ էդ ով է ասել ընկեր արշակ։ Դա կարևոր չի, հիմա ինքդ ասա, ճիշտ է թե չէ։ Մի թաքցրու ինձնից, ես ուզում եմ, որ մեր տնտեսության մարդիկ հաշտ համերաշխ ապրեն։ Մի տուն, ուր սեր համաձայնություն չի լինում, գործերը լավ չեն գնում։ Իսկ ես չէի ուզի, որ մեր տնտեսության գործերը թուլանան։ Հասկանում ես, եթե ամեն մեկն իր ուզածնանի, էլի չընդհանուր գործ, կամ եթե ամեն մեկը սիրի իր ուզածին, էդ ուր կհասնի, էլ տուն տնտեսություն կմնա։ Հիմա ասեմ ավելի պարզ, դու ինչու քո աշխատասեր մարդուն չես սիրում, հմ, ասա տեսնեմ, Բագրատը վատ տղա է։ Հանգարս դուրը չճռա։ Ով ասաց, թե ես նրան ատում եմ, չէ որ նա իմ երեխայի հայրն է։ Չես ատում, հա, հապա ինչ ես սիրում Վահանին։ Դե որ իմացել ես ընկեր նախագահ, էլ ինչ թաքցնեմ, նա ինձ դուր է գալիս, լավ տղա է։ Վայ, վայ անամոտ կին։ Լավ տղա, միայն դրա համար, իսկ նա քեզ սիրում է։ Սիրում է։ Հա, ուրեմն ճիշտ է։ Պարզ է, նստիր, բայց չէ որ նա կին ունի, մտածել ես դրա մասին։ Ուր գնաց նախագա, հա, հա, երևի քարտուղարում ունեց այն դալիս։ Վահանը եկել է, ասել թող ներս գա։ Ինչ է լինելու սրա վերջը, դեր աստված, նախագահը ինչու է կանչել Վահանին։ Բարի երեկո ձեզ։ Բարև։ Ինչ կա ընկեր նախագա։ Քանի երեխա ունես։ Երկու, ընկեր արշակ, ինչ կա որ։ Ուրեմն կին ունես, երկու երեխա, և աչքդ ուրիշ կնոջ վրա է, հա՞։
Ես բան չեմ հասկանում, ընկեր արշակ։ Չես հասկանում։ Չէ։ Չէ։ Դու ինձ պարզ ասա։ Կին ունես, ինչ ես ուրիշի կնոջ հետևից ընկնում։ Ինչ կին, ո՞ւմ հետևից։ Խնդրեմ, ահա, նստած է։ Ես կնոջ, Զանու հետևից։ Այդպիսի բան չկա։ Ինչպես թե։ Դու Զանուն չես սիրում։ Ինչ սերը, ինչի համար, ես կին չունեմ, որ… Ուրեմն, ձեր մեջ բան չկա։ Ինչ պիտի լինե, որ ընկեր նախագա, ոչ մի բանը չկա։ Դու սրան չես սիրում, ուրեմն։ Սիրում, ինչու պիտի սիրեմ, որ ընկեր նախագա, ես կին ունեմ։ Իսկ Զանին ասում ես սիրում ես։ Սուտ է, այդպիսի բան չկա, զրպարտություն է։ Սուտ է, հա, դե արկես։ Ամենուր, սիրում եմ, սիրում եմ հոգի ջան, հիմա սուտ է։ Դու չէիր, որ այգում ասում էիր գիշերցերը, քո մասին եմ մտածում, քո սերն ինձ հանգիստ չի տալիս, հիմա սուտ է, անամոթ, կեղծավոր խաբեբա, ասում էիր, կնոջս կթողնեմ, քեզ հետ կամուսանամ, քեզ սիրում եմ, ափսոս շուտ չենք ճանաչել իրար, ես էլ մտածում էի, ինչ կա որ, ես էլ իմ մարդուն կթողնեմ։ Ու, ինձ… Բայց հիմա տեսնում եմ, որ դու խաբեբա ես, հիմա ես իմ Բագրատի ոտքը չեմ փոխի քեզ հետ, կեղծավոր, էլ երեսը չտեսնեմ։ Ընկեր Արշակ, հենց այսօրվանից դուրս եմ գալիս սրա բրիգադից, ինքը գործ չի անում, մեզ էլ խանգարում է։ Բագրատ, որտեղ ես լույս ընկար։ Դուրը հանգարսակի բացվեց, ընկեր նախագա։ Դու ես տեղ ինչ գործ ունես, գնանք։ Ես էլ գիտեի, թե մարդ եմ սիրել, դուրս եկավ նապաստակ, գնանք։ Ո՞ւր։ Տուն։ Հա՞, գնանք։